Բարի երեկո, եթերում Քրիստոփ Հեռուստաընկերության կապանոր հերթական ծրագրի հիմնական թողարկումն է։ Այսօր սեպտեմբերի 21-ն է, Հայաստանի 3-րդ Հանրապետության անկախության օրը։ Նոր անկախ Հայաստանը 20 տարեկան է։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձի կապակցությամբ շնորհակում է ստանալ շնորհավորանքներ։ Նախագահի մամուլի գրասենյակից News AM-ին հայտնում են, որ մասնավորապես Իրանի նախագահ Մահմուդ Ամադինեջադի շնորհավորական ուղերձում ասված է. Ցանկանում եմ Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձի կապակցությամբ ջերմագին շնորհավորանքներ ցեղել ձեր գերազանցությանը և բարեկամ Հայաստանի կառավարությանն ու ժողովրդին։ Իրանի և Հայաստանի պատմամշակութային առնչությունները ստեղծել են լայն հնարավորություններ երկկողմ համագործակցության ամրապնդման համար։ Համոզված եմ, որ Թեհրանում և Երևանում կնքված համաձայնություններին հետամուտ լինելով կստեղծվեն պայմաններ երկկողմ տարածաշրջանային և միջազգային ասպարեզներում երկու երկրների փոխհարաբերություններն առավել ընդլայնելու համար։ Աստուցայցում եմ ձեր գերազանցությանը քաջառողջություն և հաջողություններ, իսկ բարեկամ Հայաստանի կառավարությանն ու ժողովրդին բարօրություն և երջանկություն։ Սերժ Սարգսյանին շնորհավորել են նաև Գերմանիայի նախագահ Քրիստիան Վուլֆը, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության Թագուհի Եղիսաբեթ II-ը, Ավստրիայի Դաշնային նախագահ Հայնց Ֆիշերը, Շվեդիայի Թագավոր Կարլ 16-րդ Գուստավը, Շվեյցարիայի նախագահ Միշելին Կալմի Ռեյը, Չեխիայի նախագահ Վացլավ Կլաուսը, Լիբանանի նախագահ Միշել Սուլեյմանը, Բուլղարիայի նախագահ Գեորգի Պրվանովը, Իռլանդիայի նախագահ Մերի Մքելիսը, Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբաևը, Ղրղստանի նախագահ Ռոզա Օթունբաևան, Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը, Սինգապուրի նախագահ Թոնի Թանը, Ավստրալիայի միության գեներալ նահանգապետ Տիկին Քվենթին Բրայսը, Կանադայի գեներալ նահանգապետ Դեյվիդ Ջոնստոնը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դեսպաններ, տեղական և միջազգային կազմակերպությունների ղեկավարներ, Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձինք և հոգևոր այրեր։ Ի դեպ, դեռ 2 օր առաջ Սերժ Սարգսյանի շնորհավորական ուղերձներ էին հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Դմիտրի Մեդվեդևը, ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման և Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին։ Շնորհավորական ուղերձները շարունակվում են։ Սեպտեմբերի 21-ի առավոտյան մայրաքաղաքում կայացավ նախադեպը ճանաչող զորահանդես, որի ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորեց հայ ժողովրդին անկախության 20-ամյակի կապակցությամբ։ Պարոնայք գեներալներ, սպաներ, զինվորներ, սիրելի քույրեր և եղբայրներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ։ 20 տարի առաջ այսօր անկախության հանրաքվեի բազմաթիվ մասնակիցներ իրենց քվեաթերթիկը քվեատոփի մեջ էին գցում երեխաների, իրենց զավակների ու թորների ձեռքով։ Այդ երեխաները, որ այսօր արդեն հասուն մարդիկ են, պետք է ժառանգեին երկիր ու ապրեին ազատ ու անկախ Հայաստանում։ Մեր ժողովրդի ընտրությունը խորապես գիտակցված էր։ Մենք նաև հասկանում ենք, որ նախկին խորհրդային միության հանրապետություններից ոչ մեկը չուներ մեկնարկային այնպիսի անբարենպաստ պայմաններ, ինչպիսիք մերն էին։ Երկրի մի մեծ հատված աղետի գոտի էր, և մենք էլ կանգնած էինք պատերազմի շեմին։ Բայց մենք քվեաթերթիկները տվեցինք մեր երեխաների ձեռքը և ասացինք, այո, այո, մենք պատրաստ ենք ազգովի սխրանք գործելու, և գործեցինք։ Ովքեր 90-ականների սկզբներին չեն եղել Հայաստանում և դիտում են վավերագրական կադրեր, պարզապես չեն հավատում, որ դա եղել է։
Նույնիսկ Երևանի փողոցների կադրերը կարծես թե ուրիշ աշխարից լինեն։ Ել չեմ խոսում Հայաստանի սահմանների, հրետակոծվող մեր քաղաքների ու Արցախի մասին։ Հայոց պետականության վերականգնումը տոն էր, մեծ երազանքի իրականացում, բայց առաջին հերթին պատասխանատվություն էր։ Այլևս մենք էինք պատասխանատու մեր անվտանգության, մեր տնտեսության, մեր մշակույթի, մեր ներկայի ու ապագայի համար։ Կեցե Հայաստանի ժողովուրդը, որ անցավ հրի ու սրի միջով, անցավ գալիք Հայաստանի նկատմամբ անսահման հավատով, միասնական կեցվածքով ու պատվախնդիր ջանքով։ Կեցե ազատ Արցախը, որ նաև իր զավակների արյամ գրեց մեր նորագույն պատմության ամենափառավոր էջը։ Կեցեն հայ կամավորները, որոնցից շատերը ճակատագրական պահին դարձան մեր արժանապատվությունն ու ինքնասիրությունը մարմնավորող կոթողներ։ Կեցե հայոց հաղթական բանակը, որ խաղաղության ու կայունության անփոխարինելի բաղադրիչ է մեր տարածաշրջանում։ Կեցեն շինարարները, որ կրկին բարձրացրին երկրաշարժից ավերված մեր գյուղերն ու քաղաքները։ Կեցե հայոց թուրքը, որ եթե առաջ հայրենիքի կողքին էր, ապա այսօր հայրենիքի ուղղակի շարունակությունն է դառնում։ Հայաստանի քաղաքական կշիռն աշխարհում անհամեմատ ավելին է, քան նրա աշխարհագրական չափերը։ Սա առաջին հերթին կազմակերպված ու հայրենանվեր սփյուռքի արժանիքն է։ Կեցեն աշխարհասփյուռ մեր քույրերն ու եղբայրները։ Այսօր Հայաստանը իր բոլոր խնդիրներով հանդերձ կայացած երկիր է, վկա այսօրվա զորահանդեսը։ Իսկ ամենաթանկը, որ ունենք, անկախության սերունդն է, սերունդ, որ ազատ երկրի քաղաքացի է և իրեն չի պատկերացնում այլ կարգավիճակում, սերունդ, որ շատ բան ունի տալու իր երկրին ու ժողովրդին, բայց նաև ունի մտահոգություններ ու պահանջներ, իսկ դրանք առաջադիմության ամենալուրջ ազդակներն են։ Երկու տասնամյակում մեզ հաջողվեց հսկայական թռիչք արձանագրել, բայց շատ բան դեռ չենք հասցրել անել։ Եվ ձեռքբերումները, և բացթողումները մերն են։ Այս գիտակցությամբ և հասարակական համերաշխությամբ հաջորդ 20 տարիներին մենք իզորու ենք կառուցելու այնպիսի երկիր, որ մոտ է լինելու մեր իդեալներին։ Ես հավատում եմ դրան, որովհետև ես հավատում եմ մեր հավաքական ուժին։ Այս հրապարակող ռազմական քայլերթով այսօր անցնելու են զինվորներ, ովքեր մեր անկախության տարեկիցներն են։ Սա հազարամյակների լրջագույն պատմություն ունեցող, բայց 20 տարեկան Հայաստանն է։ 20 տարեկանի ավյունով, եռանդով, 20 տարեկանի կենսասիրությամբ ու հավատով, 20 տարեկանի լավատեսությամբ ու համարձակ ծրագրերով, բայց ոչ 20 տարեկանի միամտությամբ։ Սա նոր Հայաստանն է, որին այլևս անհնար է խաբել կամ ահաբեկել։ Անհնարին է պարտադրել
կամ շանտաժի ենթարկել։ Նրա հետ հնարավոր է բարեկամանալ ու համագործակցել։ Հնարավոր է նրա հետ հաջողություններ տոնել և ցավ կիսել։ Հնարավոր է նրան օրինակ ծառայել և նրանից օրինակ վերցնել։ Սա նոր Հայաստանն է, որ հիշում է շատ բան, բայց հիշաչար չէ։ Տեսել է շատ բան, բայց այսօր հայացքն ուղղել է ապագային։ Այս զորահանդեսը հայության հավերժական երթի լուսավոր մի դրվագ է։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս այս մեծ հոբելյանի արթիվ և մեր պետությանը մաղթում եմ նորանոր 20-ամյակներ ու 100-ամյակներ։ Հայաստանի Հանրապետությունը 20 տարեկան է։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, հուրա! Անկախության տոնի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Շնորհավորում եմ ձեզ մեր ամենապայծառ ազգային տոնի Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի կապակցությամբ։ 2 տասնամյակ առաջ այսօրը նորեջ բացեց մեր ժողովրդի պատմության մեջ, սկիզբ դնելով նոր համամարտկային արժեհամակարգով առաջնորդվող Հայաստանի տարեգրությանը։ Հայ ժողովուրդը վերականգնեց սեփական ճակատագիրը տնօրինելու, ազատ ինքնիշխան պետություն ունենալու և սեփական կամքով իր պատմությունը կերտելու իրավունքը։ Անկախությունը սկուտեղի վրա չմատուցվեց մեզ, այն պատմության հրամայականն էր հայ ժողովրդի դարերով խտացված կամքի արտահայտությունը, որը ձեռք բերվեց մեր մաքարումների, մեր միասնական պայքարի շնորհիվ, իսկ այն հաստատելու և գալիք սերունդներին կտակելու համար բազում հայորդիներ իրենց կյանքը նվիրաբերեցին։ Հավերժ փառք նրանց անմահ հիշատակին։ Մեր երկրի սահմանները շատ ամուր են, մենք շատ ապահոված ենք, ուրեմն հավատացեք, որ եթե 1 րոպե անգամ ադրբեջանցին համոզված լինի, որ ինքը կհաղթի, դա 1 րոպե չի սպասի, ամիջապես իրագործողությունները կսկսի, բայց նույն ադրբեջանցին համոզված է, որ հայոց ազգային բանակը շատ հզոր է, շատ մարդունակ է, և Հայաստանը զինված է բավականին լուրջ տեխնիկայով, և ասեմ ձեզ, այնքան տեխնիկայի քանակը կամ որակը չի, ինչքան դրա տիրապետումը։ Եվ ես համոզված եմ, որ մենք օրեցօր հզորանալու ենք, այսօր մենք դրա նկատմամբ այդ ուղղությամբ ուշադրություն դարձնելու խնդիր չունենք, որտեղ իսկապես ունենք անկախ պետություն, հզոր բանակ, մարդունակ բանակ տարածաշրջանում։ Մեր խնդիրը մեկն է, տնտեսությունը զարգացնենք օրեցօր և ժողովրդին աշխատատեղերով ապահովենք։ Եվ դրանով մենք ավելի կհզորանանք։ Եվ այսօր ես իբրև մարզպետ փորձում եմ անել ամեն ինչ, որպեսզի մեր տարածաշրջանում աշխատատեղերի օրեցօր քանակ ավելացնենք և ամրապնդենք մեր ժողովրդին իրենց հայրենի հողի վրա, քանզի մեր ժողովուրդը այս անկախության ամենամեծ ճակատագրողն էր և ամենամեծ լուման ունի Սյունիքը և Սյունիքին, որտեղ Սյունիքին շատ մեծ ցավեր տեսավ, տարապանքներ տեսավ, բայց դա իր համար այդքան կարևոր չէր, ինչքան իր երկրի պաշտպանությունը, ինչքան իր հողին տեր կաղնելը։ Եվ մենք, ես ինքս ականատես եմ Սյունիքի հերոսական բոլոր քայլերին, նրա սխրագործություններին, նրա հզոր պահվածքին, որի համար ես այսօր պարտ կսեմ համարում օրենքան ինչքան հնարավոր է թեկուզ 1 ժամ ավել ծառայել Սյունիքին։
Շնորհավորական ուղերձով հանդես է եկել Կապանի քաղաքապետ Արտուր Աթայանը. Այսօր ազգովի տոնում ենք մեր անկախության 20-րդ տարեդարձը։ Հայ ժողովրդի կամքով ձեռք բերված անկախության պահպանումը բազում դժվարությունների հետ է կապված։ Այն հազարավոր մարդկային կյանքեր է արժեցել, չհայտարարված պատերազմ, էներգետիկ ճգնաժամ, կաթվածահար տնտեսություն։ Աշխատանքով, համառությամբ, սիրով ու նվիրումով է պայմանավորված և մեր հաղթանակը, և կայունությունը, և ներկայիս առաջընթացը։ Մեր 20-ամյա անկախությունը դեռևս զգում է մեզանից յուրաքանչյուրի սրտացավության կարիքը, անկախ քաղաքական հայացքներից, հասարակության մեջ գրաված դիրքից, մտավոր ու նյութական ներուժից։ Ասեմ, որ մենք կապանցիներս երևի թե ամենաշատ իրավունք ունենք ասելու, որ այս անկախությունը մեր է, որովհետև մասնակցել ենք անկախության կերտմանը և տվել ենք ամենադաժան գինը, տվել ենք մեր որդիներին, մեր ընկերներին, տնտեսություն ենք բարձրացրել, թիկունք ենք պահել և արդեն 20 տարի հետո կարող ենք ասել, որ այդ ամենը իզուր չի եղել։ Կարծում եմ, որ անկախությունը մեզ տվեց ամեն ինչ։ Այսօր ճիշտ է, դեռ մենք չենք ճաշակել այդ անկախության պտուղները, բայց համոզված եմ, որ մեր որդիները, մեր տորները արդեն կճաշակեն և դրա գինը կիմանան։ Նորից եմ շնորհավորում մեր ժողովրդին, մեր կապանցիներին, մասնավորապես այս հրաշալի տոնի կապակցությամբ, սա մեր տոնն է։ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Գևորգյանը անկախությունը համարում է մեր ազգային երազանքների ամենակարևոր ձեռքբերումը։ Երանելի ցանկություն ունենք բոլորս։ Ուզում ենք ունենալ հզոր պետություն, անառիկ սահմաններ, բարեկեցիկ կյանքով ապրող ժողովուրդ, լիություն, երջանկություն և միայն հաղթանակների բերգրանք վայելող հայեր։ Սա երազանք չէ, ուղղակի այս ճանապարհի առաջին հատվածն ենք անցել, որը տևել է 20 տարի։ Նախ ես ասեմ, որ ամեն ազգի գեր նպատակ, երագույն նպատակը անկախանելն է, ու փառք Աստծո, ասենք, երկար դարերից, երկար տարիներից հետո Հայաստանում անկախություն ձեռք բերվեց։ Այս 20 տարին ինչպես մի ակնթարթի նման թռավ։ Մենք կապանցիները շատ ծանր գին ենք վճարել այդ անկախության համար, շատ ծանր գին ենք վճարել, ու այսօր տեսնում եք, գնահատում ենք այդ անկախությունը։ Ցավոք սրտի ամեն ինչ այսպես հարթ հանցել, այսպես դժվարություններ կան, դժվարություններ եղել են, համոզված եմ, որ այլ դժվարություններ կլինեն ապագայում էլ։ Ճիշտ այսօր ասենք, սենց խոսում ենք, իրար բոլորը շնորհավորում ենք անկախությունը, այո, բոլորս հպարտենք, հպարտենք, որ անկախենք, որովհետև ասենք, երկրագնդի վրա այս փոքր երկիրը անկախ է, ունի իր պետական հիմնը, պետական դրոշը, նախագահան և այլն, ասենք, այդ պետական ատրիբուտները, որ անկախ երկրների համար պարտադիր են։ Բայց այսօր կան պրոբլեմներ, այսօր խոսում ենք, պրոբլեմներ կան, որ մարդիկ ասում են, ինչի՞ սա պետք է անկախությունը, որ իմ երեխա սոված է կամ ես անգործեմ կամ հնարավորություն չունեմ ապրել, իրանք էլ ճիշտ են։ Իրանք էլ ճիշտ են, դրա համար չեմ ուզում այսօր սենց ինչ-որ բարձր բաներից ասեմ, ասենք հիմքերը ինչի վրա են դրված, ոնց ալնելու, համոզված եմ, որ լավ ալնելու։ Ամեն դեպքում այսօր տոնա, եկեք շնորհավորենք բոլոր հայ ժողովրդին, շնորհավորենք անձամբ մեր բոլոր կապանցիներին, էլ եմ կրկնում, կապանցիները այս անկախության հարցում շատ մեծ, շատ ծանր գին են վճարել և այսօր ամենահպարտը, եթե կլինի Հայաստանում, պիտի կապանցիներ լինեն։ Հույս ունեմ, որ այդ ձևը կլինի, հույս ունեմ, որ ապագայում էլ եկող, ես չեմ անում, եկող 40-ամյակին կամ 50-ամյակին, որ ավելի լավ կտոնվի անկախությունը, մենք կլինենք, չենք կլինի, բայց համոզված եմ, որ մեր երեխաները ավելի լավ, ավելի արդար, ավելի բարեկեցիկ երկում կլինեն։ Մարզկենտրոնում անկախության 20-ամյակին նվիրված տոնակատարությունները մեկնարկեցին Վաղ Առավոտյան Կապանի զորամասում։ Հայոց պետականության լինելիության գրավական բանակը իսկապես ուրախանալու և հպարտանալու առիթ ունի։ Թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի ժողովուրդը ձայնագիր տնշող մեծամասնությամբ քվեարկեց ԽՍՀՄ կազմից դուրս գալու և անկախ պետություն ստեղծելու օրը։ Այդ օրվանից ի վեր աշխարհի բոլոր հայերը սեպտեմբերի 21-ը տոնում են որպես անկախության ու ազատության օր։ Տոնի կապակցությամբ երկրում բազմաթիվ անկախություններ անցկացվեցին։ Հանրապետության հրապարակում կայացավ զորահանդես, որը ներկայացրեց 20 տարվա բանակաշինության արդյունքը։ Շքերթին ներկայացվել են հայրենական ռազմաշինաբերական նմուշներ, նաև օտարի գրատ տարբերակներին ծնիջով անմիջապես փորձեր ծախսել։ Տոնական շքահանդես էր կազմակերպվել նաև մարզկենտրոն Կապանին, այն մեկնարկեց լեգենդար զորամասին։ Յուրաքանչյուրս գիտակցելով երբեք չենք մտածի, որ 20-րդ տարին տարելիցը այսքան կարճ ժամանակում
կհասնի այն օրը, որ մենք այսօր տոնելու ենք։ Տոն, որը որ մեր ժողովրդի համար, մեր ազգի համար, դարեր շարունակ, երազած, միակ հայլն է եղել, որը որ մեկ ազգովի ձեզ հետ մեկտեղ սիրելին էր, ասրեցինք նրան, որ մեր ժողովուրդը ունեցավ պետություն, անկախություն և ազատություն։ 23-րդ դարի դարավերջին, ինչպես սովետական միության մնացած հանրապետությունները, այնպես էլ առաջիններից մեկը Հայաստանի Հանրապետությունը ձեռք բերեց անկախություն։ Բայց ի տարբերություն մնացած ժողովուրդների, մեր ազգը ապրեց երկրաշարժ, այնուհետև Արցախյան պատերազմ։ Եվ հանուն նրա, որ մենք բոլորս միասնական ենք եղել, հարգել և սիրել ենք մեր հողն ու ջուրը, մեր մեծերի գերեզմանները, մենք այս պատերազմից դուրս ենք եկել հաղթանակով։ Իհարկե, պատերազմը դեռ լիովին չի ավարտվել, այժմ մենք ապրում ենք զինադադարի արկայությամբ, բայց մենք կարողացել ենք պատերազմին համահունչ ստեղծել ազգային բանակ։ Այս անկախությունը, որ ձեռք է բերվել կյանքի, արյան և առողջության շնորհիվ, մենք իրավունք չունենք այն կորցնելու։ Թույլ տվեք իմ և իմ մարտական ընկերների անունից շնորհավորել ողջ հայոց բանակի անձնակազմին 20-րդ տարելիցի կապակցությամբ։ Այս ժողովրդի համար անկախությունը հատկապես հարազատ է, քանի որ 600 տարի գոյատևել ենք և երազել ենք այդ անկախության ձեռքբերման համար։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության գլխավոր տոնն եք, քանզի որ այդ օրը հայ ժողովրդն իր լուրը համայնության ազդարեց իր անկախությունը։ 1991 թվականին սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում անցկացվեց հանրաքվե և բնակության 94% քվեարկեց հոգուտ ԽՍՀՄ կազմից դուրս գալու հոգուտ անկախության։ Ազատամարտի մի շարք վետերաններ ու զինվորականներ պարգևատրվեցին նվերներով ու պատվոգրերով։ Զորամասի հրամանատարության պարգևին արժանացան նաև Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, Կապանի քաղաքապետ Արթուր Աթայանը, Կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը։ Շարային հանդիսավոր երթը եզրափակեց Զորամասի միտինգը, այն շարունակություն գտավ Գարեգին Նժդեհի անվան հրապարակում զինվորական փողային նվագախմբի բացման ելույթով, որին հաջորդեց Զորամասի հետախուզական վաշտի ցուցադրական վարժանքը։ Մարզի ու քաղաքի ղեկավարությունները բազմաթիվ քաղաքացիների ուղեկցությամբ այցելեցին Բաղաբուրջի հուշահամալիր և հարգանքի դուրք մատուցեցին Արցախյան ազատամարտում զոհվածների հիշատակին։ Հիսուսի Քրիստոսի որստովանում, արկեր ձեր աստվածներ, բրոսկում է ասե աստված, իր մեր Հիսուս Քրիստոս ասե, ամեն, ամեն ասեմ ձեզ, իվոս բան իմ լսե և ավատահայնըմ, որ առակյած ուզի սնդունիս կյան սնդավի տենականս և ի դադաստան ոչ մտանել։ Yeah.
Հակառակ որ հայերեն լեզուն հարուստ լեզու է, երևի ես հայերեն լեզվով կամ ոչ մեկ լեզվով չպետք գրնամ, բացատրել այն զգացումներս, որ անկախության այս տոնակատարության ես ներկա եմ Հայաստանի մեջ, նամարավանդ Կապանի մեջ, մեր հայ ժողովրդի հետ, մեր այստեղի ժողովրդի հետ, որպես արդասահմանցի հայ, հպարտեմ, որ Հայաստանեմ, հպարտեմ, որ անկախ երկիր ունենք, հպարտեմ, որ այսպեսի ժողովուրդ ունենք, եւ իսկապես հպարտեմ, որ ես այս առիթում ունեմ մասնակցելու այս քերեցիկ, ասենք, տոնակատարության եւ միաժամանակ հարկելու հիշատակը մեր բոլոր ազատամարտիկներուն։ Պաշտոնական պատվիրակություն այցելեց նաեւ Գարեգին Նժդեհի անվան հուշահամալիր, որից հետո մասնակցեցին մարզական փառատոնին ու Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում կազմակերպված մանկական համերգին։ Արդեն կեսօրին մարդաշատ էր Կապանի կենտրոնը, ուրախանալու հերթը երեխաներինն էր, նրանք որպես մեր երկրի բաղվատերեր, վայելում են այն, ինչ իրենց պարգևել է ավագ սերունդը։ Օրվա երկրորդ կեսին Կապանի քաղաքային մարզադպրոցում մեկնարկեց մարզական փառատոնը։ Պասկամարտ կշրաքարի բարձրացում, ըմբշամարտ, կող, մինիֆուտբոլ մարզաձևերի, նարդու եւ արագ շախմատի առաջնության մասնակիցները իրենց հաղթանակը նվիրեցին անկախության տոնին։ Սպորտային միջոցառումներին հաջորդեց մանկական համերգը, որը կազմակերպել էր Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունների, երաժշտական եւ արվեստի դպրոցների, ինչպես նաեւ մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի խմբերը շտապում էին իրենց մասնակցություն ունենալ տոնական միջոցառմանը։ Աշխարհաս փյուր ողջայնությունը նշում է Հայաստանի երրորդ հանրապետության 20-ամյա տարեդարձը։ Փոքրիկները ներկայացրին հայրենասիրական եւ ազգագրական երկերաժշտության ամենալավ ընտրանին։ Տոնական տրամադրությունը համակել էր բոլորին։ Շնորհավորում եմ բոլոր մեր կապանցիներին, հայ ժողովուրդին։ Շատ հաճելի է, ուրախա։ Բոլորին առողջություն եւ հաջողություն։ Բոլորին կցանկանայի հաջողություն, առողջություն, երջանկություն։ Ամենակարևորը դա է։ Եվ խաղաղություն։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության 20-ամյակի կապակցությամբ, ցանկանում եմ երկինքը անամպ լինի, այս գեղեցիկ երեխաների համար թող խաղաղ կյանք լինի, թող նրանք մեծանան խաղաղ երկնքի տակ, և նրանց եղջերը իրականանա, այն ինչ մենք տեսել եք, թող նրանք չտեսնեն։ Շնորհավորում եմ։ Հանրապետության անկախության տոնի կապակցությամբ այսօր առավոտից մինչև երեկո աշխատում էին նաև զբոսայգու բոլոր կարուսելները։ Օրվա տոնական միջոցառումները երեկոյան տեղափոխվեցին Կապանի մշակույթի կենտրոնի մեծ համերգային դահլիճ։ Երեկոյան տոնական արարողության շունչը շարունակվեց Կապանի մշակույթի կենտրոնում։ Մարզային և քաղաքային իշխանությունների հրավիրյալ հյուրերի մասնակցությամբ ներկայացվել է համերգային ծրագրեր, որին նախորդել են շնորհավորական ուղերձներն ու պարգևատրման արարողությունները։ Այդ մասին պատմող տեսանյութը ձեր ուշադրությանը կներկայացնեն Կապանուրի վաղվա թողարկումներին։ Միանում ենք բոլոր շնորհավորանքներին և մաղթում նորանոր հաղթանակներ։ Եթերում Խուստուփ հեռուստաընկերության Կապանուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումներ։ Բարի գիշեր։